Արցախի առանձին ներկայացուցիչների, քաղաքական գործիչների կողմից հնչում են տեսակետներ, որ այս իշխանության օրոք հնարավոր չէ Արցախը նորից վերադարձնել բանակցային սեղան, առհասարակ այս իշխանությունները փակել են Արցախի էջը, հետևաբար պետք է հեռանան։ Դուք կիսում եք այդ տեսակետները։ Ես այդ հարցին մի քանի անգամ առիթ եմ ունեցել պատասխանեմ։ Արցախի էջը փակելու մասին, դա չշարունակելու մասին բաց հայտարարություններ է հնչել Հայաստանի Հանրապետության Ազգային Ժողովում եւ այդ հայտարարությունները անողները ակնկալել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիների դիրքորոշումը։ Ես էլ եմ ակնկալում, ես էլ Փաշինյանի հրաժարականը կարող են պահանջել այս իշխանությունները ձևավորած քաղաքացիները։ Մենք, այո, ունենք մեր դիրքորոշումը, որը այս պահին ես ճիշտ չեմ գտնում ասել։ Ի՞նչն է կաշկանդում։ Մենք կաշկանդված չեմ։ Հայաստանի անձնագիր ունեցող եւ այս պահին Հայաստանում բնակվող քաղաքացիների եւ լիարժեք իրավունք ունեցող։ Այո, բայց որպես Արցախի պաշտոնյա ես այս պահին կորեկտ չեմ համարում պատասխանել։